Ժողովուրդ ջան, մենք եթե կուզեք իրական ճիշտ կառավարություն, ազնիվ կառավարություն, ոչ թե պիտի էս դրած իրանց առաջարկած ցուցակի մեջից ընտրեք ում կառավարության բերել, այլ դուք պիտի ցուցակը առաջարկեք, հանեք այան, առաջարկեք, ցուցակի մեջ գրեք, որին կուզեք իմինը, ոչ թե հենց այդ ընտրությունների օրա դրած են որ կուսակցությանը։ Մենակ այդ ձևի կարելի է բան անել, ազնիվ կառավարություն ստեղծել, ու նախքան այդ ցուցակը կառավարություն բերելը, նորից մեր բանի կոնստիտուցիայի մեջ ավելացնել են օրենք, որ ժողովրդին իշխանությունը պատկանելու համար, դրա համար պիտի ոստիկանությունը չենթարկվի կառավարության հրամանին, այլ ժողովրդի հրամանին։ Պիտի աջելնի եղնի ոստիկանությունը, ուժային կառույցները, չենթարկվելով կառավարության հրամաններին, որպեսզի պետք եկած վախտը ժողովուրդը բողոքը ղրկե, տեխնոլոգիայի միջոցով բողոքը ղրկե, որ սենք կասկածելի անձ է կառավարության մեջից, էստան ձերբակալե ոստիկանությունը դրանց, ու այդ վախտը արդեն ազնիվ կեղնին վախուց, որ գիտեն, որ հանկարծ մի հատ աջ ձախ քայլ, всё, վզերից բռնենքը, հասկացաք, չէ՞։ Միայն այդ ձևի, ուրիշ ձև ես չեմ տեսնի, որ հանկարծ ազնիվ կառավարություն ստեղծվի ու իշխանությունը ժողովրդին վերադարձվի։ Միայն այդ ձևի ժողովրդին կվերադարձվի իշխանությունը ու ազնիվ կառավարություն ու ազգն է կհամախմբվի, միանա, ղայդով երկիր կդարձնե, արժանապատիվ երկիր կդարձնենք մեր երկիրը։ Սկան բանը, ուրեմն անպայման բաժանորդագրվեք, տարածեք, կոմենտարիաները գրեք, քանի որ էս իմ ալիքին միշտ հարձակումներ կա, չեն թողնի օրա ալգորիթմը աշխատի, հասանելի եղնի շատերին, դրա համար դուք պիտի անպայման տարածեք, տարածեք, կոմենտարիաներ գրեք, լայքեր դրեք, որ սկսեք որոշ չափ ալգորիթմը ուժեղացնե այս տեսանյութերը, որ հասանելի եղնի շատերին։